սկսեմ, որ երկու կամ երեք հոգի իմ անունով հավաքված են, ես անոնց մեջ ներգայեմ։ Այս արդում ենք երկու երեք հայ հոգի ենք և Հիսուսի անունով հավաքված ենք հոս, ուրեմն Հիսուս հոս մեր մեջ ներգայ է։ Եկեք այս բարշամուկի ժամը անցնենք այն գիտակցությամբ, որ Աստված մեզի հետ է և ոչ թե միայն երկինքեն մեզի գնայի, այլ մեր մեջ նստած է այս բարապատորները մեկում վրա։ Եվ մտիկ կնե մեր երկերուն, մեր աղոտներուն և մեր խորուրդները կքրնեն։ Ով Աստված, քուն ես իմ Աստվածս, ես արդվանց քեզ կպնդրեմ, հոգիս կձարավի քեզի ու մարմինս քեզի կպապակի, չոր ու ձարավ դեղը ուր չուր չգա, քու զորությունդ ու փառքը դեսնելու համար, ինչպես քեզ դեսած եմ սրբարանին մեջ, որովհետև քու ողորմությունդ գյանքեն աղեգ է, իմ շրթունքներս քեզ պիտի քովեն, այսպես պիտի օրհնեմ քեզ իմ գյանքիս մեջ, քու անլովը ձեռքերս վեր պիտի վերցնեմ։ Երկենք թիմ երկրորդ երգը մի երկարատերում մեջ թիմ երգում, գողտնենք քեզ Աստված։ Thank you.
մնանք է դո աղոտի համարալ։ Անոն որոնք կուզեն ասպասուշերը պանալ և հետևիլ ինձի, բիդիկարսան Հովաննես Մգրիչի մասին, Հովաննո ավետարանեն և զանազան աժիններ և առաջին կրուխենը սկսելով, միտը սկսիմ 6-րդ համարեն, Հովաննո ավետարան առաջին կրուխ 6-րդ համարեն սկսելով։ Աստուծ մեր հրգված մարդ նգար, որ անունը Հովաննես էր, Աստիկա վգայության եկավ, որպես լույսին համար վգայ է, որպես ամենը անոր միջոցով հավատան։ Ինքը չէր այն լույսը, հապա եկավ, որպես լույսին համար վգայություն դա, 19-րդ համար, ու Հովաննեսի վգայությունը այս է, երբ հրեաները Երուսաղեմի կահանաներ ու ղեկավարները ղրկեցին, որպեսի հարցեն անորդը, «Դու ով ես»։ Եվ այն ինքը խոստովանեցավ ու չուրացավ, խոստովանեցավ, թե ես Քրիստոսը չեմ, ու հարցին անոր, «Հապա ինչ, եղյան ես»։ Եվ ասավ, «Չեմ»։ «Այն մարգարեն ես»։ Պատասխան տվավ, թե «Ոչ»։ Այնադեն ասին անոր, «Դու ով ես»։ Ասեմ մեզի, որպեսի պատասխան տանին մեզի ղրգորներուն, «Դու ինչ կսես քեզի համար»։ Ասավ, «Ես անոր ցայնն եմ, որ անապատին մեջ կգանչե, շտկեցեք դերոցը ճամփան, ինչպես Եսայի մարգարեն ասավ»։ Եվ այն ղրգվածները փարիսեցիներն էին, ու հարցին իրեն ասելով, «Հապա ինչու մկրտություն կնես, եթե դու Քրիստոսը չես ու ոչ եղյան և ոչ մարգարեն»։ Պատասխան տվավ անոնց Հովաննես ու ասավ, «Ես չրով կմկրտեմ, բայց մեջ մեկը կա, զորդուք չեք ճանչնալ, անեկա իմ ետևես եկողը, որ ինձ մի առաջ եղավ, որուն գոշիկին կա բքայելու ես արժանի չեմ»։ 29-րդ համար, հետևյալ օրը Հովաննես տեսավ Հիսուսը, որ իրեն գուքարը, և ասավ, «Ահա Աստծո քարը, որ աշխարհի մեղքը կվերցնե»։ 3-րդ գլուխ, 25-րդ համար, այնադեն վիճապանություն մի եղավ Հովաննեսի աշակերտներեն հրեաներուն հետ մարդության վրայով, ու եկան Հովաննեսի և անորսին, «Ռաբբի, անիկա որ քեզի հետ խորհրդանու անցի գոմներ, որու համար դու վգայություն դվիր, ահա ինքը կմկրտե և ամենը անոր գուքան»։ Պատասխան տվավ Հովաննես և ասավ, «Մարդ մը չգրնար փան մը առնել, եթե երկինքեն դրված չլա անոր»։ Թուրք ձեզ մեր կվգայեք ինձի համար, որ ասի, թե ես Քրիստոսը չեմ, հապա անոր առջևեն ղրգված եմ»։ Ան, որ հարցն ունի, պեսան անիկա է, բայց պեսային բարեկամը, որ կգենա ու կլսե անոր, մեծապես կուրախանա պեսային ցայնին համար։ Ուստի, այս իմ ուրախությունս լեցված է, անիկա պետք է մեծնա, բայց ես պզդիկնամ»։ Ով դեր մեր երկնավոր հայրը, ագնացանքով, խոնարհությամբ, գիտակից մեր մեծ անարժանության կգենանք ու սուրբ ներկայության մեջ, մեր ցայները երկինքի ռեշտակներու և հյուրավոր սուրբերու ցայներուն կմիացնենք, քեզ պաշտելու, քեզ երկրպագելու, քեզ փարապանելու, քեզ քովելու և քո սուրբ անունդ օրհնելու, որովհետև այս բոլորին դու արժանի ես, որովհետև քո շնորհքդ մեծ է, քո ողորմությունդ մեծ է, քո երկայն մտությունդ մեծ է, մեզի համտև և համայն մարդկության համտև քո բարերարություններդ շատ են, քո հավատարմությունդ մեծ է, ով դեր, մենք կվգայենք, որ դերը բարի է, իր խոստումներուն հավատարիմ, իր զավակներուն համտեպ, իր բարդականություններուն մեջ հավատարիմ, շապատ նալ այդ հավատարմությունը ծույց տվիր, շապատ նալ մեզ պահեցիր, ամեն տեսակ արգացներեն, ստույգ մահեն, շապատ նալ մեզ օրհնեցիր, և փակ մտանք, որ դերունական օրվան առավոտյան այս պահուն քո շնորհքովդ դեր Հիսուսի անունով և արժանիքով հավաքված ենք, քո մեծությունդ պատմելու,
kez kovelu mer sera ye mer shumaragarutuna kezi haydelu yevgao tango der yevgefun trenk vortun shad mot kas ay sardu mes me amen megun kunergayutuna skali tartsnes mes me amen megun tipchis mer hokinerun ay tseles mes khosis mezi գենանք ու ներգայության մեջ մեր զանազան նյութերով, զանազան հարցերով, զանազան թերություններով և դգարություններով, մեր հանցանքներն ալ հեդերնիս պերինք, մեր մեղկերն ալ շալգեցինք, քեզի պերինք, որով հետև լսեցինք, որ Քողկոթայի սարին վրա մեղկի և անմակրության համար աղբյուր մփացված է, Եվ անոր որդվույն Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղք է գմակրե։ Գաղոթենք, որ սրսկես այն արյունը մեր խնջմնանքներուն վրա այս արդու, որպեսի մենք մակուր ծյունեն ավիլի չերմագրպանք, որպեսի մեր պաշտամունքը կեզի ընդունելի լա, որպեսի կու խոսկըտ մեզի օրդնությունը լա։ Այս արումով որդնեմ ես մի ամեն մեկը և եթե մեր մեջ պիսկավես իվանդներ գան անունց համար մասնավոր գաղոթենք և նաև գաղոթենք մեր ընդանիքեն եղող իվանդներուն համար գիշենք Սամուել և Վայր Կասպարյանը իվանդանոցի մեջ և ուրիշներ, որոնք գդարաբին և գխնդրենք, որ թպչիս անոնց իվանդ մարմիններուն գիշկես զանոնք և ընկերություն շնոհես, որպեսի գարենան թիմակրավել և անդությոնը և ծավը և դարաբանքը։ Գաղոթենք որոր նեղության մեջ եղոներուն համար, անքործները գհիշենք, լութական թժվարդներու մեջ եղոները գհիշենք, դխուրները, հուսահատները գհիշենք այս արդու, որպես զանոնտուն հրջվեցնես և նոր հույսով զանոնք ներշնչես, գաղոթենք շվարածներուն համար, որպեսի անոնք առաջնորդվին և ընելիքնին կեզ մե ստանան, ինգացները վերցուր ովդեր։ Եվ գաղոթենք, որ կու օրդնությունըտ այս արդու թող հասնի մեզ մի ամեն մեկուն իր բետքին, իր մասնավոր բետքին համացային։ Եվ մանավան գաղոթենք ովդեր մեր մեջ գտնվող անավաշար սիրելի հոգիներուն համար, որպեսի անոնց ալխոսիս, որպեսի կիտակցին իրենց վիճագին, որպեսի կեզի թարնան և կեզի թարնալով հավիդենական գյանք, ուրապություն և խաղողություն ստանան։ Ողնե այս եգեղեցին, ողնե Եղբերգեն փոլոր եգեղեցիները, և դու չորձդ աշխարի չորձ ոմը, այս արդու, այսօր, ուր որ կկարոզվի դու սրբազան խոսքդ, թո պյուրավոր մքիներ կեզի թարնան, Եվ հավատացյաններ թող հաստատվին, մխիտարվին, կաչալերվին իրենց հավատքին մեջ։ Մայր հայրենիքին համար գաղոթենք, անոնց լութական բետքին համար գաղոթենք, անոնց ապահովության համար գաղոթենք, անոնց հոգևոր բետքին համար գաղոթենք, պարկ ուդանք, որտունգը կործես մայր հայրենիքի մեջ։ Եվ գաղոթենք ովդեր, որ շատավիլի զորավոր գերբով սուրպոքին կործ է մեր ասկայիցներուն մեջ, եվ գրավորներ կեզի թարնան, որպեսի մործվի 70 դարիներու անհավատյան ծկած այդ աստեցյունը։ Եվ գխնչենք մեր երգրին համարալ, այս երգրին համար, որ մեջ կապրինք, որոն գբարդինք, խաղողության համար և ապահողության համար և հաջողության համար և այս գրոնական ազատության համար և գխնդրենք այս փոլորը շարունակվին, օրհնե պետական կազմը և մոտեցող նախագահական ընտրության համար մասնավոր գերբով գաղոթենք, որ քու ընդրած անցդ, քու հարմարակույն տեսած անցերդ ըլլան մեր նախագահը, մեր երեսփոխանները և մեր բարձրաստիճան պաշտոնյաները, որպեսի անոնք լավ օրենքներ ծնեն և այս երկիրը ավելի լավ օրեր տեսնեն։ Եվ հիմա կխնդրենք, որ
Tun arachnortes mes sur pokin en lagaravarich ais pashtamkin sksmen michev verche. Եվ ինչ որ մի դնենք, մեր ագանչները պած, որ լսենք, որբեսի օրհնվինք, եվ ամեն պան մի միայն կու պարկիտ համար եղաց եմ բա, դեր Հիսուսի անով կխնդրենք, ամեն։ Աստո խոսքին բատկամ այստարդում մեզի բիր դրվի Սամել եղպայր Պանբակյանի կողմ է։ Սամել եղպայրը մեր է եղեցիի Հալիվուդի և Բրբենքի մարսաջուղերու հովիվն է։ Իսկ այս է եղեցի հովիվը Հովսեփ եղպայր Մատոսյան այսօր Հալիվուդի մեջ է, որ Աստո պատկան վիդա։ Աղոթենք, որ ասված երկու պատկաններն ալ որդին է մդիրնողներում։ Պատկամեն առաջ փողային երյակ մը պիտի լսենք Բարության Մարդիրոսի, Ջակի Եվրափի միջոցով և ինգերացության պիտի կրոջ։ մեջ գաշի է կոտիմը գապացեր,
Անավատին մեջ գաբրեր, ուտելիքը մարախ եւ վայրի մեղրեր։ Դուն չուներ, եգերցի չուներ, պեմ չուներ, կրասենյակ չուներ, կարդուղարույի չուներ, տելեֆոն եւ պեքս չուներ, օտո չուներ, բայց ուրիշ բան ուներ, որ այս բոլորը շուքի մեջ գծկե, աստվածային զորությամբ լցված էր, եւ այդ գտավեր։ Աստվածաբանության չէր հետևած, ծերնացրված հովիվ չէր, սան հետ լինեն արդոնյալ չէր իբրև կարոզիչ։ Եվ կարոզները շատ բարձ էին, եվ եթե այդ կարոզները կննենք կարոզատանական անգունեն, գրնանք գարգմը թերություններ կդնել անոնց մեջ։ Նաև պապկանգարության տասնտացքին չեր հետևած, եվ իր ըսած խոսկերուն մեջ երբեմն վիրավորիչ խոսկեր գային, օրնակ արիտոմը իր ժողովուրդը գոչեց իժերու ծնունդ, generational vipers, եվ չվարանեցավ Աստուծո հրեհեն պարգությունը հրավիրելու անոնց վրա, որոնք գսեին, թե ավաշխարած են, բայց ավաշխարության արժանավոր բդուներ չէին պերեր։ Ասոր հետ մեկ դեղ, Երուսաղեմի և Հրեաստանի կոլոր գողմեր են և խորդանանի անդի են, հարյուրավորներ և հազարավորներ երթային իր կարոզները մտի գնելու, իր վիրավորիչ խոսկերը լսելու և իր ծերքով մգրդվելու։ Եվ այն ինչ որ Հովհաննես մգրդիչ գներ, կան նաև իրին և թբիրներուն հաջելի չեր թվեր, որովհետև անոնք գհավատնային, որ Երուսաղեմի դաջարեն թուրս դեղի ունեցող գրոնական բաշտամունքներ և ձեսեր Աստուծո ընդունելի չեն։ Բայց այդպես ըներով Հովհաննես մգրդիչ ժողովրդին միտքը կպատրաստեր այն օրվան համար, երբ իր մեջ ավելի մեծ եղող մեգը թրգության ավետարանը պիտի կալրզեր ծովեզերքը արդերու մեջ և կլուրներու վրա։ Հիսուսի իրաց հրաշներեն, որ եվ են մեգը չրավ։ Սակայն իր խոսկերուն մեջ այնպեսի զորություն մգար, որ անոր հոգևոր աստեցյունը ըսկալի դարձավ ամբողջ ասկեն վրա։ Իր ձուխերը կպագանային մաքսավորները, հանրագիները, պարիսեցիները, սատուկեցիները, կահանաները, ռևդացիները ու հասարակ ժողովուրդները։ Կահանայվեդը ու թվիրները ծնցվեցան իր սպասավորութենեն, և բանգրագությունը բրգեցին իրեն հարցնելու համար, թե արդյոք ինք սպասված Մեսյան էր, և ինք հոնարություն ունեցավ մի քանի դարբեր առիթներով, ինչպես քիչ առաջ կարդացվեցավ Աստծո խոսքին մեջ, լսելու որ չէր։ Դեր Հիսուսի մասին վկայեց, ուսամ ես
ցես ճրով գմգրդեմ, ան քալիկը ցես գրագով գմգրդեմ. Զայն պարտրածուց սավան բետե մեծ նա, բայց ես բետ գեմս նա. Հավասին թուն ինչ ես, որով հետև Մեսիայի թուն հատգանիշերը ծույց գուրաս. Սավ ես անոր ծայնը, անաբադի մեջ գանչոյին ծայնը։ Քաղաքական առաջնորդներ և նույնիսկ Հրեաստանի թագավոր հերովտես հրաբուրվեցավ անոր անցին և կարոզներուն և զայն իր բալադը գանչել դվավ ու զայն մտի գրավ։ Մարգոս Ավետարանի 6-րդ գրքում 20-րդ համարին մեջ այսպես կգարտանք, Վասնես հերովտես կվախնար Հովաննեսը, գիտնալով թե անիկա արդար և սուրբ մարդ մներ, և անոր պերանը գնայր, ու անգել լսելով շատ բաներ գներ, և քաղցրությամբ անոր մտի գներ։ Ասկե կհասկնանք, որ հերովտես որոշ բարեկարգություններ ունեցավ իր անձնական կյանքին մեջ, և հավանական է, որ այդ տեսակցություններին մեկուն ընթացքին էր, որ Հովաննես Մգրտիչ հանդիմանեց թագավորը, ասելով, որ չէր վայլեր իր օրինավոր գինը ցկել և իր եղբորը Փիլիպոսին գինը իր ամուսինեն զատելով առնել։ Այս բանը շատ սուրի նստեցավ իր վրան, բայց բարեկարգիչներ աչքերնին գարնեն այդ խորորը, որովհետև բարեկարգիչը բարեկարգիչ գարենալ ըլլալու համար պետք է ժողովուրդը ցավցնե, իր խոսքերով պետք է ժողովուրդը ցավցնե, որպեսզի զանոն իրենց անդարբերութենեն և իրենց մահապեր կունեն արտընծնեն։ Եվ միայնուն բանը կտեսնենք մենք բոլոր բարեկարգիչներու կյանքերուն մեջ։ Եվ Հովաննես Մգրտիչ ճիշտ այդ ընելու համար եկած էր, եկած էր ցնցելու հրեա ժողովուրդը, եկած էր հրեա ժողովուրդին ուշադրությունը հրավիրելու ձիսական պաշտամունքի և հոգևոր պաշտամունքի դարբերության։ Եվ ասոնք, փոլորովին դարբեր, երկու փոլորովին դարբեր բաներ են։ Ձիսական պաշտամունք մգա, որ միայն պաշտոնականություն է, հոգևոր պաշտամունք մգա, որ մեջ Աստված գա, որ մեջ Սուրբ Հոգին գործե, որ մեջ ենթագամ գաստվի, գարտնա, գործնվի, իր բետկերը գսկա։ Եկած էր գրոնքի և պրգության միջև եղած դարբերությունը հրեա ժողովրդին հասկացնելու։ Գրոնքը մեկ բան է, ինչ է գրոնքը, գրոնքը է այն ինչ, որ ես գնեմ իմ պրգությանս համար, իսկ պրգությունը այն է, ինչ որ Հիսուս ինձի համար հրած է և գնե։ Մեր կիցած լեզվով եկած էր շատ հստակ ընելու Քրիստոնյա ձնած ըլլալու և ավաշխարելով վերստին ձնունդ ունենալու դարբերությունը։ Եվ ասկա մեծ դարբերություն է։ Մենք հայերս Քրիստոնյա ձնած ենք, Քրիստոնյա ասկիմը զավարներն ենք, այդ շատ լավ բան է։ Եվ մենք պաղտավոր ենք հայ ծնած ըլլալուս համար։ Եվ ես գվարձենամ իմ ասկությունովս և հայությունովս։
բայց այդ փավարա չէ մեզ երգինք դանելու համար։ Անունով քրիստոնյա ըլլալ մեկ տանե, քրիստոնյա ծնած ըլլալ, և մգրդված ըլլալ մեկ տանե, բայց գսեմ, փավարա չէ մեր հոգին փրկության և մեր հավիտենական կյանք ունենալու համար։ Ավաշխարությունը պետք է, և Հովհաննես Մգրտիչի շեշտած նյութը այս էր. Ավաշխարեցեք, վասնզի երկինքի թագավորությունը մոտ է։ Ավաշխարեցեք, այլևս պիտի չգրնակ երկինք մտնել։ Շեշտեց այս փորձառությունը, իբրև անհրաժեշտ փորձառություն։ Փորձառությունը, որ ոչ միայն այնադեն պետք էր, այլ նաև հիմա մեզի պետք է, որովհետև առանց այդ ավաշխարության վերստին ծնունդի փորձառության մենք պիտի մնանք այն, ինչ որ ենք, ինչ ենք, ատամի սերունդ ենք, մեղավոր ենք, և ատամի սերունդը չի գրնար երկինքի արկայությունը ժառանգել, ատամի սերունդը պետք է Քրիստոսի սերունդին պոխվի, որպեսզի կարենա երկինքի երթալ, որպեսզի կարենա երկինքի արկայությունը ժառանգել, և ավաշխարություն ըստված ուրիշ բան չէ, եթե ոչ այս, գիտակցիր, որ մենք հակառակ մեր շատ մը բարեմաստություններում, հակառակ մեր քրիստոնյա ծնած ըլլալուն, հակառակ մեր եկեղեցասեր ըլլալուն, հակառակ մեր մաքուր կյանք ապրելուն, հակառակ մեր շատ մը բարի հատկություններում, մենք այդ վիճակով չենք գրնար երդին երտալ, եթե չավաշխարեն։ Գիտակցիր, որ մենք մեղավոր ենք, գիտակցիր, որ այդ մեղքերը պետք է մաքրվին, գիտակցիր, որ դեր Հիսուս մեռավ, որպեսզի իքաղություն ըլլա մեր մեղքերուն համար, որպեսզի անոր սուրբ արյունով մեր մեղքերը մաքրվին, գիտակցիր, և հոժարիր, հոստվանիր այդ մեղքերը, և ընդունիր Հիսուսը իբրև անձնական փրկիչ, այս ավաշխարություն։ Եվ ես այս արդու գրագրեմ ձեզ, ձեզ միանոնք, որոնք դագավին այս ավաշխարության փորձառությունը չեն ունեցած այսօր, այս ժողովին, թող խոնարհին, Աստծո առջև թող գոգրվին, գիտակցին և ընդունին իրենց վիճակը, և աղոտ բարձրացնեն առաստված և ուսենով դեր, ես մեղավոր եմ, թադավարության դագ եմ, Պրգե իմ հոտիս, ները իմ մեղկերս, ինձի հավիտենական կյանք տուր։ Եվ ասված պիտը լսե այդ աղոտքը, և այդ անձը իր մեղկերեն պիտը պրգվի, և հավիտենական կյանք պիտ ունենա։ Իբրև արդյուն իր կարոզներուն մեղկի գիտակցություն մարդնցավ ժողովրդին մեջ։ Դուներու, խանութներու, արդերու, ակարակներու մեջ, Հովհաննես Մգրտիչ, նյութ գրլար, ինք, իր ռացները, իր խոսքերը, իր կարոզները, իր մգրտությունը։ Ավաշխարություն փարը աշխարի բազմության մեջ մինչև այն հատեն, այդքան չէր շեշտված, որքան շեշտվեցավ Հովհաննես Մգրտիչին հերանով, թարձյալ չուրին մեջ թաղելով մգրդությունը, ժողովրդական ձեսմը թարձավ և կետինը բադրասեց բենդեգոստեին ետք առակյարներուն գադարած մգրդության։ Հովհաննես Մգրտիչ ոչ միայն շեշտեց ավաշխարությունը, այդ նաև շեշտեց ավաշխարության արժանավոր բդուղ
տերելու անհրաժեշտություն։ Որովհետև նկատեց, որ իր ժողովրդեն ոմանք գսեին, որ աբաշխարած են, բայց աբաշխարածի վայել դյան չեին ապրեր։ Ուրեմն ըսավ շեշտել այս երկրորդ ճշմարտությունը, ըսավ աբաշխարություն միայն չի փաբեր, այլ աբաշխարելեն ետկը պետք է աբաշխարության արժանավոր բդողներ բերեք։ Աբաշխարությունը իմաստ նշանակություն արժեք չունի, եթե աբաշխարողին յանքին մեջ ըսկալի փոփոխություններ դերի չունենա։ Եվ այդ փոփոխությունը բզդիկ փոփոխությունը բեջելա, այնքան մեծ փոփոխությունը պետք էլա, որ մեզ կիցոներ պետք է զարմանան և ասեն, որ չենք գրնար հավատալ, որ այս աբաշխարողը միևնույն անձն է, որ մենք գիտենք։ Եվ եթե այդ փոփոխությունը չտեսնվիր աբաշխարողին կյանքի մեջ, այդ աբաշխարողությունը զերո աբաշխարություն է։ Եթե շվարտաբար գաբրինք այնպեսի թարում մեջ, որ ասկա շատ մեծ փորձություն մնե, մեծին և բզդիկին համար, և գիշեմ բարակամը, երբ երդասարտած ժողովի մեջ զույր խոսողմը բատկան դվավ, և բատկամեն վերջ հարցում բադասխանի ժամանակ դվավ, և երդասարտ աղջեք ման ծերկ վերծուց, և ասավ սր, ինչպես գրնանք մեր փրկության վստահություն ունենալ, և միևնույն ադեն ուզածնիս ըներ։ Ինչ լավ բանը, աբաշխարել, վիզարնել, որ երկինք պիտի երտաս, և այդ վիզան անպեգանելի վիզամը ըլլա, անգևերչը թուն այլևս երտաս, ուզածը դնես, ճիշտ առաջվան մեզ գյան կապրիս, և ընդունելի ըլլա, ասիգա ինքնա հապեղություն է, այդ տեսակ պան չգա, աբաշխարողներ միտկերնեն փոխանեն, աբաշխարելու նպատակ ունեցողներ, ասիկա հաշվի մեջ թող ունենան, որ աբաշխարությունը քինը գենթացրե, և աբաշխարելեն ետկը, աբաշխարողը գակմը փաներեն միտը հրաժարի, այդպեսի փաներեն, որոնք սխալ են, որոնք մեղք են, որոնք աբաշխարողի չեն վայելեր։ Գամ այն է, որ պետք չէ աբաշխարենք, գամ այն է, որ աբաշխարելեն ետկը մեզ մեզ բան չված գյանքը ապրելու ստիպվինք, այդ կինը վճարենք։ Աբաշխարեն, և թարցյան հին ընթացքս շարունակեմ։ Աստծո խոսքը գսե, եթե մեկը Քրիստոսի մեջ է, անիկա նորը ստեղ ձված է, հիներանցան ամեն բան նոր եղավ։ Եվ ես կուզեմ հարցնել հավատացյալներուն, ամեն բան նոր եղավ ձեր կյանքի մեջ, հիներանցան, թե ոչ թագամի հին բաներ կան ձեր կյանքի մեջ, Աստուծո պահանջած գյանքը և աբաշխարություն այն է, որուն մեջ հիները գանցնին, հին գյանքը հատգանշող պաներ այս գյանքեն գանցնին, հիները անցան, ամեն պան նոր եղավ, ամեն պան նոր պետք էրլա, հին մարդու բատգանաց պան բետ չէ մնա հավադացյալին գյանքի մեջ, այլապես դեղ մսխալ մգա։ Մեր դերը սավ մարդը չի գնար երկու դիրով ծարայել, չեն գնար աշխարի ծարայել, մի ունադեն Հիսուսին ծարայել, գամ աշխարին միտի ծարայինք, գամ ալ Հիսուսին միտի ծարայինք։
եւ քեն մեկը։ Եվ շատ լուրջ արավ Հովհաննես Մարգարիտիչ այս աբաշխարության գյանքը։ Եվ չէր հաստատել մենք ամեն օր գաբաշխարին գսողները։ Աբաշխարությունը Հովհաննես Մարգարիտիչի համար միանգամ լարիք բան էր։ Բայց ինչպես ասի, այնպեսի փոփոխություններ առաջ կբերեր մարդուն գյանքին մեջ, եվ այդ ներքին փոփոխությունը ինքզինքը գարդահայտեր անոր առօրյա գյանքին, արդաքին գյանքին մեջ։ Այդ փոփոխությունը մարդիկ պետք է տեսնեն մեր աչքին մեջ, մեր ականջին մեջ, մեր կալվածքին մեջ, մեր շարժումներու մեջ, մեր խոսակցության մեջ։ Այդ փոփոխությունը մարդիկ պետք է տեսնեն մեր արևդուրին մեջ։ Ավադացյանին արևդուրը բարգեշտ արևդուր պետք է լինի 100%։ Ավադացյանին արևդուրին մեջ խարտավություն պետք չէ լինի, ջերմակ սուդեր պետք չէ լինի, մարդկային իմաստություն, ցևեր։ Ես այսպես ասել ուզեցի, ինչն եմ, եթե ինք այդպես հասկացավ, ոչ, երկու իմաստ ունեցող բարեր կործածել բարգեշտ մարդու կործ չէ։ Երբ գիտես, որ այդ բարը գրնա երկու ցևով թարգմանվին, եւ թիմացինը տարբեր ցևով արավ, եւ ասես, ես պատասխանելու չեմ, այս ցևով թողարներ, այս իմաստով, այս հարումով թողարներ, ոչ, այդ անխարտավություն է։ Ժամանակ է, որ մենք հոգևոր կյանքը լուրջ արենք, որովհետև ժամանակի ընթացքին հոգևոր կյանքին մագարտակը երթալով գինա, եվ պետք է մենք բրեյքը քաշենք եւ գեցնենք։ Ոչ միայն գեցնենք, այլ պետք է բարելավելու աշխատենք հոգևոր կյանքին մագարտակը։ Հոգևոր ավելի լավ սերունդ նմիշտեր կա, կոնե եղբայրության մեջ, գվայլե եղբայրության եկեղեցին, որ այդպես ըլլա, ավելի ազնիվ սերունդմը, ավելի հոգևոր սերունդմը, ավելի ընդիր սերունդմը, աստվածավախ սերունդմը, եւ փրկության արդարություն ընող սերունդմը, սերունդմը, որ մեր ավանդությունները հարկե, սերունդմը, որ սրբության երևի ըլլա, հավանացյաներ, պետք է ավելի սուրբ ըլլա, ավելի շատ պետք է գարցան Աստծո խոսքը, աղոտքի մարդիկ պետք է ըլլա, մեր ժողովներու մեջ, երբ աղոտքի արիտ կդրվի, աղոթողներ պետք է ոչ պրնեն, իրարուկ պերնեն պետք է խլեն աղոտքը, եւ ոչ թե նազնեն, երբ այն ժամանակ լրություն ըլլա, որպես մեկ հոգի, որ մեծ քրոմը փրկված է Փարապանության երկու խոսք խոսի, ասիկա հոգևորության բադիր չփերեր, ասիկա Աստծո սիրտը գկոտրե, ասիկա Քրիստոսի սրդին ցավը գբաճարե, ավելի լավ հոգևոր սերունդը մեջտեղ բերելու աշխատենք։ Եվ այս մարդը գար ժամանակի մեջ հրավային ինչ որ շատ մարկարներ երգար դարիներ ընթացքին չգրցանն են։ Արդյոք երբեք ձեզ յունիք եղավ Հովհաննես Մարգարիտիչի սպասավորության դևողությունը, որքան դևեց իր սպասավորությունը։ Ես անգամը հաշի վրի 6 ամիս կտա, միայն 6 ամիս, բայց ուրիշներ գսեն, որ գրնա ըլլա, որ մինչև երկու տարի դևաց ըլլա, 29-ի թվականին մերավ, 29-ը, և քանի որ մեր օրացույցը 3 տարի ետ է, ուրեմն 32 տարի, 30 տարիքին կորձի սկսավ, 32 տարիքին մերավ,
անորակ մեկ մասը քանդին մեջ անցուց, ուրեմն գխորին որ վեց ամսվա եւ մեկս դարվա սպասավոր կմնե։ Բայց այդ գար շրջանին ասկին գրոնական պատմությունը փոխեց զայն հերաշրջեց։ Հոգևոր առաջնորդներ գտնված են, որոնք մի քանի դարիներու մեջ խդացած են 50 դարիներու գործունեությունը, ասկայից մգիշեմ, որ ամբողջ գյանքը մեղքի ծարայելով անցուց, իր գյանքի արևամուտին աստված զինք այցելեց, կարավոր ապաշխարություն ունեցավ, ապաշխարութենեն անմիջապես ետք նստապեցավ այս մարդը, ողբաց երկար դարիներու սատանայի ծարայության մեջ անցած դարիները, եմ սավ ես ինչպես պետք է աշխատիմ, որ հիմա հդուցանեմ այդ դարիներու վնասը։ Եվ արդուն դուրս գելներ դրցակմը թերթիկ իր ցերքին մեջ, եւ գսկսեր տաժներ խանութե խանութ, դունե դուն, քինե դունե քինե դուն, իր հին օղի պարեգամները գայցելեր, անոնց թերթիկ ուդար, անոնց գվգայեր, անոնց գխոսեր, գծավրեին զինք, գկաշկշեին զինք, գգադագեին զինք, երբեք գարևորչան չերարներ, ոչ ուդելիքը, ոչ խմելիքը միտքը գուկար, մինչև իրգուն այսպես թերթիկ պաժներով, այցելություններով, վգայերով, հոգնած, մաշած, դուն գուկար, գվարգեր, արդուն թարցյալ նույն պանը, որը եմ կիդել, որ միտի չապրեր շատ, եմ երբ գսեին մեղկես, թուն ձերես, թուն հիներ, գսեր իմ օրերս համրված են, եմ եթե ես հիմա չնեմ, երբեք միտի չգրնամնել, իմ պրկիս համար միտի չգրնամ կործած ըլլավ, միտի չգրնամ զինք վգայած ըլլավ, հազի մեղկես տարի մերավ, ըստամոքսը օղիեն ձագած էր, առողջությունը կանթված էր, Հայց այդ մերգես դարիներու ընթացքին հրավ այն, ինչ որ շատ մհավադացյաններ 50 դարիներու ընթացքին չեն հրած։ Եղբայրներ քույրեր, կարծեք, որ մենք հաշեմիլի չդանք մեր ձորության համար, մեր անդարբերության համար, երբ մեր շուրջիներով չենք հետաքրքրվիր, երբ անոնց փրկություն մեզ է հյութ չլար, երբ մենք մեզ մով շատ հանգիստ ենք, շատ ուրախ ենք, ալցո պարկ ու դայն, որ մեզ փրկած է, բայց անգյանդ ին պանմը չեն գներ, չենք պերնավորվիր, ծավ չենք կաշեր, օրմը Քրիստոսի ադյանին արչե միտի գայնի, իբրև հավատացյաններ, եվ Քրիստոս միտս է, հիմա ինձի հաշիվ դուր, ինչ հրիր, այս երկար դարիներու ընթացքին, որ ես քեզ փրկեցի, ամեն օր նոր օրհնություններով օրհնեցի, ինձի համար ինչ հրիր, ես այս բոլորը հրիր քեզի համար, թուն ինչ հրիր ինձի համար, ինչ մի դրլա մեր պատասխանը, բարակ ծերպերով մի երթանք Հիսուսի առջև իր գայնինք, ըմշնալու համար, քեդին նայելու համար, Դեռ ոչ պիտի գրնանք սելով դեր, ծերկես եգած ըրի, եվ թուն վգայես, ինչ որ գրնայի ըներ ըրի, գարողությանը սահմանին մեջ ըրի, բայց ծերկես եգածը կոնե ըրի, եվ անոր պերնեն պիտի լսեն այդ միսիներ, որոնք այդպես պիտի գրնան սել, ապրիս, պարի եվ հավադարիմ ծարա, ոսկերա, եվ ասված չնորեր, որ բոլորս իբրև հավատացյաններ այդ խոսքերը մեր քրչին բերնեն լսեինք, որ Աստծո պարգի համար, ամեն։ Հանայ մայ երկարար թիվ 21-րդ երկին, մերկարներ մեջ թիվ 21-րդ երկենք ուղար համարները չի համարը որդի դրատիվ 21-րդ
դամար հայրգը կնան ենք այն ինչ-որդուն մեր կրգության համարորած ես, և գանգալես, որ մենք ալ մեզի ինգով պաժենը անենք, և պարկ ուդանք, որ կրգության նգատմամ մեզի ինգած պաժենը շատ դուրին պաժեն մնե, հավադա դեմ Հիսուս Քրիստոսի ու գիտե պրգվիս, և այդ հավատն արդուն մեզի գշմորես, որ հավադանք գաղոթենք, որ այս արդու խոսիս տուն սրդերու, որպես է հավադան և պրգվին։ Հավադացյաններուս համար ար գաղոթենք, որ կիտագիցն ես մեզ մեր գոչումին, ավետարանին բայել գյանք մաբրելու, և մեզ պերնավորես մեր շուրջը կտնվող, հոգիներու, կրգությունով, որպես անոնց վգայենք, անոնց խոսինք, անոնց տերտիկ դանք, անոնք այցելենք, անոնց համար աղոթենք, և մեր ցերկեն եկածը ընենք զանոն Քրիստոսի առաջնորդելու համար, որպեսի երբ օրմը դեր Հիսուս կարճավը ելնենք, չամչնանք, կլովնիս կախելով չգենանք, այլ գարենանք սել, ով դեր շատ պանչրի, բայց ինչ որ գրնային էլ դրի, պարկ ուդանք, որ մեզի նոր շապատ մտվիր, և գաղոթենք, որ այս նոր շաբդվա ընթացքին կուներգայություն մեզի հետ երտա։ Այս նոր շաբդվա ընթացքին մեզ ուղե և առաջնորդ է, խովանավոր է մեզ, փարիցերքեր մեր վրան ըլլան, մեզ բահեպաշտպան է ամեն տեսակ չարիքներեն, փորձանքներեն և արգացներեն։ Օրվա հատուկ մեզի պետք եղած ուժը կարողությունը և իմաստությունը և շնորհքը մեզի շնորհե։ Շնորհե, ով դեր, որ քեզի հաճելի կյանքեր ապրինք, կորցենք և քեզ ուրախացնենք, խաղությամբ հիմա մեզ արձակե, օրվա ընթացքին մնացյալ բահերուն, քու ներկայությունդ մեզի հետ ըլլա, մեզ հանգստացուր և մեզ ուրախացուր, դեր Հիսուսյանով, և դու պարգիտ համար կխնդրենք այս բոլորը շնորհե մեզի, ամեն։